Վաղարշապատի 5-րդ ավագ դպրոցն արհեստական բանականության «Սերունդ» կրթական ծրագրով հերթական հաղթանակն է բերել, այս անգամ միջազգային։ Մրցույթն անցկացվել էր Սան Դիեգոյում ապրիլի 12-ից 15-ը։ Այն կազմակերպել էր Արիզոնայի նահանգային համալսարանը Սիլիկոնային հովտի հետ։ ACU GSV գագաթնաժողովն էր, որտեղ մենք ներկայացրեցինք ԱԲ Սերունդ ծրագիրը, որը ավագ դպրոցներում ծրագիր է, որտեղ երեխաները սովորում են խորացված հանրահաշիվ և մաթեմատիկայի անալիզներ տարրերը, Python ծրագրավորման լեզուն և արհեստական բանականության հիմունքները։ Այսպիսի ծրագրերը շատ քիչ են ու հիմնականում ավագ դպրոցներում չկան, և սա Ամերիկայում իրականում մեծ պատիվ էր ներկայացնելը ոչ միայն որպես դպրոց, այլ նաև որպես գրի, գրքի և դպրության կենտրոն։ 5-րդ ավագ դպրոցը միջազգային մրցույթին ներկայացվել է Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և Հայաստանի գիտության և տեխնոլոգիաների հիմնադրամի կողմից։ Մրցույթի «Ազդեցություն» կատեգորիայում Հայաստանը ներկայացնող թիմը 110 երկրի մեջ զբաղեցրել է երկրորդ տեղը։ School is Vagharshapat High School and National Generation AI Schools. Առաջին փուլում հայտնվեցինք լավագույն 5-ի շրջանակում և երկրորդ փուլում բոլորովին վերջերս Սան Դիեգոյում մենք արժանացանք երկրորդ պատվավոր մրցանակին, ինչը մեծ պատիվ է, և կարծում եմ, սրանով պսակվեց հաջողությունը ամբողջ ծրագրի։ Մրցույթի ամենակրտսեր մասնակիցը Հասմիկն էր 12-րդ դասարանից։ Աղջիկը տարբեր ձևաչափերով մրցակցել է 100-ից ավելի երկրի ուսանողների, ուսուցիչների և կրթական հաստատությունների ղեկավարների հետ, ներկայացրել այն նախաձեռնությունները, որոնք միավորելով կրթությունն ու տեխնոլոգիան, վերափոխել են ոչ միայն դպրոցը, այլև ամբողջ հանրակրթական համակարգը։ Կաշկանդված չէի, նույնիսկ լարված չէի, կային մարդիկ, ովքեր ինձնից ավելի լարված էին բեմում, որովհետև շատ վստահ էի մեր ծրագրի և մեր դպրոցի ներկայացնելու մեջ։ Շատ հպարտ էի, որովհետև կային շատ-շատ դիտողներ ու նաև շատ մասնակիցներ, և ընդհանուր 110 մասնակիցներից, որ ընտրվեց հենց Վաղարշապատի դպրոցը, շատ մեծ պատիվ էր մեզ համար։ Այս ծրագիրը բացառիկ է նրանով, որ այն նյութերը, ինչ սովորելու են ավագ դպրոցում, ամբողջ աշխարհում սովորում են բուհական համակարգում։ Դրա համար որպես աշակերտ միակն էր մեր աղջիկը այդ մեծ մրցույթի հարթակում։ ԱԲ Սերունդ ծրագիրն աշխարհում առաջիններից է, որը ապահովում է արհեստական բանականության խորացված կրթություն հանրակրթական համակարգում, ազգային մակարդակով։ Ծրագրի փորձարկման առաջին փուլն ամփոփվեց օրերս Արամ Խաչատրյան համերգասրահում։ Ունեցան նաև առաջին շրջանավարտները։ Ծրագիրը ինքը բազմաշերտ, ինչպես ասում է, ուղղահայաց և հորիզոնական, տալիս է բոլոր հնարավորությունները սովորելու։ Այսինքն, այն որ մենք ասում ենք երազանքի դպրոց, ես ԱԲ Սերունդ ծրագրով դասարաններում մոտ եմ այդ երազանքին։ Հերթական հաղթանակը հինգերորդցիներին ոչ միայն ճանաչում բերեց, այլև նոր կապեր ու միջազգային գործընկերներ։ Պարգևներով և շնորհակալագրերով հարստացավ նաև դպրոցի երախտագիտության անկյունը։ Հայկուշ Ասլանյան, Հայկ Պետրոսյան, լուրեր։